Արդյոք Փաշինյանը կընդունի Պուտինի հրավերը։ Ռուսաստանի նախագահը ԱՊՀ առաջնորդներին տարեվերջին սպասում է Սանկտ Պետերբուրգում։ Խոստումներն ու իրականությունը ադրբեջանցիների վերահսկողության տակ անցած տեղի վարելահողերի սեփականատերերը խոստացած փոխհատուցումը դեռ չեն ստացել։ Դա իմ մր սեփական, մր պապական հողերն են։ Ես 30 տարի մշակում եմ, հողի հարկ եմ մոծում, կադաստրով, նոտարով հաստատված ինձ։ Երեք ամիս անց էլ մարդիկ փնտրում են իրենց հարազատներին։ Ադրբեջանական հարձակումից հետո անհայտ է Մուսայելյանների 83-ամյա հոր ճակատագիրը։ Այո, արդեն տեսականի մեջ ենք մտցրել հացաբուլկեղեն։ Կյանքը նրանց բիզնեսմեն դարձրեց, Արցախից տեղահանված երկու կանանց պատմությունները։ Քաղաքասարակությունը պնդում է, կառավարությունը ձախողել է ոստիկանական բարեփոխումները։ Արշեկային առումով ինձ թվում է, որ ռեֆորմը տապալված է ցավոք սրտի, եւ ես դա ասում եմ վերջին 1 տարվա զարգացումների ֆոնին։ Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինը։ Պուտինը 5-րդ անգամ է հավաքվում նախագահի աթոռին։ Նա կենտրոնական ընտրական հանձնաժողովում գրանցվել է որպես նախագահության ինքնառաջադրված թեկնածու։ Спасибо большое. Спасибо. Дякую вам за підтримку і допомогу. Գաղտնալսող սարքեր են գտնվել Ուկրաինայի զինված ուժերի հրամանատար Զալուժնիի աշխատասենյակում։ Չնայած դժգոհություններին, ֆուտբոլի ֆեդերացիայի գործող նախագահը համոզված է, ինքն էլի կընտրվի։ Այս պահին ես կարծում եմ, որ այնինչ մենք ներկայացնում ենք մեր անդամներին, բավական համոզիչ է։